Պարտքով գումար եմ տվել, ինչպե՞ս կազմեմ ստացական։ Ողջույն, ես փաստաբան Տիգրան Գրիգորյանն եմ։ Նշեմ, որ պարտքով գումար վերցնելն օրենքում սահմանվում է որպես փոխառություն։ Փոխառության պայմանագիրն ուժի մեջ է մտնում այն պահից, երբ այդ փոխառությունը, այսինքն գումարը, տրամադրվել է։ Եթե գումար տրամադրելիս պայմանագիր չեք կնքել, շատ կարևոր է գումարի տրամադրումն արձանագրեք ստացականի միջոցով և կամ բանկային փոխանցման եղանակով տրամադրեք փոխառությունը։ Ի դեպ, եթե գումարը գերազանցում է 300 000 դրամը, ապա գումարի տրամադրումը պարտադիր է իրականացնել բացառապես անկանխիկ եղանակով։ Սա օրենքի պահանջն է։ Կներկայացնեմ ստացականի անդորրագրի մի նմուշ, որի նմանությամբ կարող եք կազմել ձեր պարագայում։ Ստացական։ Ես Արամ Արամյանս, անձնագիր ԱԱ 1234567, ստացա Մուրադ Մուրադյանից ԱԱ 111444555 500 000 դրամ գումար պարտքով, որը պարտավորվում եմ վերադարձնել մինչև 2026 թվականի դեկտեմբերի 31-ը։ Սույն ստացականը գրված է իմ ձեռքով, որի համար ստորագրում եմ։ 01-12-2025 թվական, Արամ Արամյան։ Ստորագրություն։ Նշված օրինակը ներառում է այն անհրաժեշտ տեղեկությունը, որը կարող է պաշտպանել ձեր իրավունքը և բավարար է, որպեսզի դատարանը պարտքը ճանաչի իրավաչափ և պարտավորեցնի վերադարձնել այն։ Գործի դիր օրենքը, դու ունես իրավունք։